Ես կանգնեմ գնամ։ Ամեն օր ես անպայման գոռալու եմ, անպայման իրա ուշադրություն եմ։ Ասելու եմ, որ ստեղ հաշտարադատություն չկա, ժողովրդավարություն չկա, ստից բաներ մի ասեք։ Չի կարա գա, ինքը այդտեղ չի անցնել։ Այդ կարա բան անում, խոչընդոտում ա իմ գործողությունը։ Ես այսօր ես Այսօր ոստիկանը խոչընդոտում ա։ Ինչպես։ Հա, դուք կարա գաք էս կողմ, հա։ Հա, նկարեք, որ այդ գարա խոչընդոտում ա, այս նկարի, բա եղավ քեզ էլ կնկարեն։ Էդգար Պետրոսյանը խանգարում ա ինձ, խոչընդոտում ա, որ ես Տիկին ֆոն դեր Լայնին բան ասեմ, ասում եմ մի ասա, բայց ինչի չասեմ, հո չէ մեկ էստեղ հավայի կանգնեմ գնամ։ Ասելու եմ, որ դուք Նիկոլին սենց լավ լույսի տակ ներկայացնում եք, բնավ այդպես չի։ Ստեղ հաշտարադատությունը մեռած ա, ժողովրդավարության մասին խոսք լինել չի կարող, որովհետև բոլոր լիքը քաղբանտարկյալներ կան այսօր մեր երկրում։ Ինչի մասին ա խոսքը։ Եկել ա սուտի սենց հանդիպում ունենա, բան անի իրա համար, իրանց քաղաքական հաճույքներն են վայելում, մեր հետ կապ չունի։ Մեր վրա ընդհակառակը կարող է բացասական հետևանքներ թողնի իրա այցը։ Օրինակ, ինքը ներկայացնում է ստից Թուրքիայի և Ադրբեջանի շահերը։ Օրինակ, մենք տեսնում ենք ինչ ա կատարվում մեր տնտեսության հետ, մեր տնտեսվարողների հետ։ Օրինակ, տեսնում ենք, որ ասում են Հայաստանում ինչպիսի հաշտարադատություն ա իրականացվում, օրինակ, Սրբուհի Գալյանը գնում է այս կամ այն երկիրը համագործակցելու, Աննա Վարդապետյանը ընդունում է Էստոնիայի, չգիտեմ որ երկրների դատախազներին, համագործակցում են, ի՞նչն են համագործակցում, ինչպես կոծկել առանձնապես ծանր հանցագործությունը, թե ինչպես լռեցնել մարդկանց և դարձնել քաղբանտարկյալներ։ Այս մասին պիտի բարձրաձայնեմ, ուրիշ ինչ պիտի ասեմ։ Եվ սրանց փաստերը կան։ Ձեզ ինչու ձեզ թույլ չեն տալիս, որ Թույլ չեն տալիս, որովհետև ինձ ճանաչում են, գիտեն, որ 12 տարի առաջ տղայիս սպանել են ու մինչև հիմա դատարանում ա գործը։ Դուք հասկանում եք, չէ՞, դա ինչ ա նշանակում։ Ու այտենց սա աննախադեպ գործ ա, երևի աշխարհում սենց գործ գոյություն չունենա ոչ մի երկրի դատարանում, որ երեխուն սպանեն ու մորը 12 տարի տանեն դատարան հաշտարադատության ակնկալիքով։ Թող իմանա, որ ստեղ սենց բաներ ա կատարվում։ Սա եզակի դեպք ա երևի էս աշխարհի վրա։ Թող իմանա տիկինը, որ սենց գալով, խունջիկ-մունջիկ գալով, սենց համբուրվելով, ողջագուրվելով, մուսի-պուսի անելով չի կաշկավորվի մեր ժողովրդի վիճակը։ Մենք շատ լավ հասկանում ենք ինչ ա տեղի ունենում։ Ինքը չգիտի Ֆոն դեր Լայեն։ Ինքը շատ լավ գիտի։